Մելանիա Շմավոնյան Վահագի, կեստար սպիտակ խալաթով, այսպես են բնութագրում իր կյանքի 50 տարիները բժշկությանը նվիրած վարակաբանին։ Մելանիա Շմավոնյանը իր գործի իսկական նվիրյալ է, դա այն փաստում գործընկերները, ուսանողներն ու հիվանդները։ Միշտ զբաղվել եմ նաև պրակտիկ գործնեությամբ, այսինքն բուժական գործը իմ բժշկի ամենակարևորն եմ համարում, իհարկե բոլորովին չստորադասելով բժշկների պատրաստման գործը։ Բժշկական համազգեստ հագնելու իր մանկության երազանքը աշխատասիրության և նվիրվածության շնորհիվ կարողացել է իրականություն դարձնել։ Ամեն մի հիվանդի հետ այդ ամբողջ ծանրությունը, այդ բերը վերցնում ես քո վրա։ Այս ոլորտում բարդություններ շատ կան, բայց հանուն հիվանդի առողջանալու բերկրանքի անտրտունջ աշխատում է։ Հաճելի կողմերը, որ հիվանդը լավանում է, հիվանդը առողջացած կամ լավացած դուրս է գրվում հիվանդանոցից։ Մելանիա Շմավոնյանը տարիների փորձը փոխանցում է նաև ուսանողներին, հանգիստ է, իր գործը պատվով կշարունակեն։